Virtus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը. Շնորհակալություն։ Տիկի Մանասյան, շնորհավորում եմ բարձր ձեռքբերման համար։ Խիստ կարևոր է այդ գնահատականը այն իմաստով, որ հանրության շրջանում հաճախ բանավեճեր կան, արդյոք մարդու իրավունքների ինստիտուտը իր իրավունքները, իր պարտականությունները կատարում է, իրացնում է, թե ոչ, նման գնահատականներ գալիս են ասելու, որ իսկապես ինստիտուտը պատշաճ մակարդակի գործում է։ Ձեր շենքային պայմանների հետ կապված իհարկե կուզենանք առաջարկությունները նաև լսել, ինչպիսի հնարավորություններ կան, որպեսզի մենք նույնպես մասնակցենք և օգնենք շենքային պայմանների բարելավմանը կամ նոր շենքի կառուցման գործընթացին։ Եվ այստեղ ինձ համար խիստ կարևոր է երեխայի լավագույն շահի հետ կապված մեր անելիքները, բազմաթիվ են հրապարակումները երեխաների հոգեբանական, տնտեսական, ֆիզիկական ցավ պատճառելու, ճնշում գործադրելու դեպքերը, և մենք կարծում եմ հասարակության ամենաբարձր առաքինությունը երեխաների նկատմամբ վերաբերմունքն է։ Եվ այդտեղ խնդրում եմ դուք ասեք, ինչ կանխարգելիչ, ինչ հնարավոր մասնակցություն ունի մարդու իրավունքների ինստիտուտը նման դեպքերը իսկապես արմատախիլ անելու համար, որտեվ հարուի չէ քաղաքակիրթ հասարակությանը երեխայի նկատմամբ այնպիսի վարքագիծ դրսևորել, որը իսկապես քրեորեն պատժելի է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ անչափ, պարոն Բագրատյան, շնորհակալ եմ թե հարցի համար, որը չափազանց կարևոր հարցադրումներից մեկն է։ Կարծում եմ մարդու իրավունքների պաշտպանության համակարգի տեսանկյունից նաև շնորհակալ եմ շնորհավորանքի համար։ Հիրավի, ես շատ կարևորում եմ պրոֆեսիոնալ աշխատանքը, թե մեր աշխատանքն եմ կազմակերպում, կարծում եմ պրոֆեսիոնալ մեթոդաբանությամբ, թե նաև կարևորում եմ պրոֆեսիոնալ գնահատականները այդ աշխատանքին, որովհետև ցավոք նաև մեր միջավայրում հանրային ընկալումներն են դիտավորյալ սխալ ձևավորվում տարբեր հաստատությունների գործունեության, այդ թվում մարդու իրավունքների պաշտպանի հաստատության հետ կապված, որովհետև շատ դեպքերում մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունից ակնկալիքը քո ցանկությունը պարզապես բավարարելն է, կամ որոշակի խմբերի ցանկություն բավարարելն է, որը անհնար է թե իշխանության, թե ընդդիմության պարագայում։ Հետևաբար կարծում եմ բոլորիս նաև պարտականությունն է պատշաճ հանրային ընկալում ձևավորել այն մասին, թե ընդհանուր հատկապես ինչպիսի մեթոդաբանությամբ պետք է աշխատի մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը, եւ նաեւ այդ մեթոդաբանության պահպանումն է հիմք հանդիսացել այդ թվում տարբեր բարեփոխումները, բարելավումները, որ պաշտպանի գրասենյակը դասվել է հենց անկախության նման կարգավիճակ ունեցող հաստատությունների թվին։ Իհարկե, ես մեծ հաճույքով նաև մշտապես լսում եմ մեր աշխատանքի առնչությամբ էթիկայի սկզբունքների եւ մասնագիտական արժեքների պահպանմամբ տարբեր քննադատությունները, որոնք եւս կարեւոր են աշխատանքը կատարելագործելու համար, եւ ուզում եմ հատուկ արձանագրել, որ այո, նաև միավորված ազգերի կազմակերպության հանձնարարականներն ենք հաշվի առել նախկինում տրված, որպեսզի կարողանանք կատարելագործել աշխատանքները եւ բավարարել այդ կարգավիճակին։ Ինչ վերաբերում է երեխայի իրավունքների հետ կապված հարցերին, ես հատուկ արձանագրեմ, որ սա իմ առաջնահերթություններից մեկն է, սա իմ կարևոր առաջնահերթություններից մեկն է, բայց միևնույն ժամանակ նշեմ, որ մարդու իրավունքների պաշտպանը իհարկե ցանկացած այլ պետական մարմին եւս, բայց հատկապես մարդու իրավունքների պաշտպանը այն հաստատությունը չէ, որ կարող է միայնակ պետությունում եղած բոլոր խնդիրները լուծել։ Մարդու իրավունքների պաշտպանի պարագայում շատ կարևոր է տարբեր դերակատարների, թե պետական մարմինների, թե քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, թե միջազգային կազմակերպությունների հետ այդ պատշաճ համագործակցային միջավայրը, որպեսզի մենք կարողանանք միասին խնդիրները լուծել։ Այս առումով ցավով պիտի արձանագրեմ, որ Հայաստանում երեխայի իրավունքի պաշտպանության եւ նրանց լավագույն շահի դիտանկյունից խնդիրները ահռելի քանակի են հասնում։ Ընդ որում նշեմ, ահռելի քանակի են հասնում, հենց եթե խոսքը գնում է նույնիսկ ընտանիքում երեխաների նկատմամբ բռնության դեպքերի մասին, կամ ընտանիքի իմացությամբ երեխաների նկատմամբ բռնության դեպքերի մասին, ցավալիորեն պետք է նշեմ սեռական բռնության դեպքերի եւ այլնի դիտանկյունից, իհարկե հիմնականում ֆիզիկական բռնության վրա է շեշտադրումը կատարվում, բայց նաեւ ցավով պիտի նշեմ, որ հոգեբանական բռնության դեպքերն են բազում մեր իրականությունում։ Այս առումով մեր կողմից իրականացվող աշխատանքները մի քանի հարթություններով են իրականացվում։ Մեկը ընդհանուր, այսպես ասած, խթանման գործառույթը, այսինքն մենք անընդհատ փորձում ենք
օրինակ մոնիտորինգային այցեր իրականացնել, խնդիրներ բացահայտել, այդ խնդիրների վերաբերյալ բարձրաձայն խոսել, հրապարակել բարձրաձայնված խնդիրները, անմիջապես հասցեավորում ենք խնդիրները, որպեսզի պետական մարմինները արագ կարողանան լուծել այդ խնդիրները, որովհետև մի անգամ էլ շեշտեմ, մի փաստատություն այն հաստատություն չէ, որ ինքը իրենով կարող է գնալ եւ լուծել այդ խնդիրը։ Շատ կարևոր մենք հանրային իրազեկման աշխատանքները, ես անձամբ եմ մասնակցում հանրային իրազեկման աշխատանքներին, բայց բացի դրանից նաև ես անընդհատ եմ այցելում տարբեր հաստատություններ, շատ-շատ եմ շփվում երեխաների հետ, նաև ուրախությամբ պետք է նշեմ, որ այդ թվում խորհրդանի գործընկերների հետ ենք համատեղ այցեր իրականացնում, ինչը եւս շատ կարևոր եմ համարում այս տեսանկյունից, բայց հաջորդ կարևոր, այսպես ասած, գործիքակազմը անհատական դեպքերով իրավունքների պաշտպանությունն է, այսինքն այն դեպքերում, երբ մենք ստանում ենք տեղեկատվությունը երեխայի իրավունքների խախտման հետ կապված, այստեղ պիտի արձանագրեմ, որ սա այն ոլորտն է, որը ընդհանրապես հրապարակային չէ, այսինքն այս ոլորտում մենք գործում ենք լրիվ ոչ հրապարակային եղանակով, որովհետև երեխայի լավագույն շահի հետ կապված խնդիրները նաև և պահանջները մեզ հուշում են, որ չպետք է հրապարակենք որևէ ոչ տեղեկատվություն, ոչ էլ գործիք, որը օգտագործել ենք։ Պիտի անկեղծ լինեմ, մի շարք խնդիրներ պետական մարմինների գործնական հետ կապված ենք անընդհատ արձանագրում, նախ շատ դեպքերում, օրինակ, եթե խոսքը բուլինգի դեպքերի կանխարգելմանն է վերաբերում, եւ այլն, օրինակ, միջգերատեսչական պատշաճ համագործակցության բացակայությունը պետական մարմինների մոտ եւ պաշտոնատար անձանց այդ հմտությունների եւ գիտելիքների բացակայությունը ընդհանրապես երեխաներին առնչվող հարցերը զգայուն մեթոդաբանությամբ հասցեավոր Շատ դեպքերում, օրինակ, մենք տրամադրում ենք տեղեկատվություն եւ խնդրում ենք, օրինակ, բռնության դեպք հասցեավորել, վերջում պարզվում է, որ երեխաների անհատական տվյալներ են տարածվել, ինչը իրոք խնդրահարույց է, եւ այս հարցերը բնականաբար պետք է կարողանանք նաեւ պետական մարմինների կարողությունների զարգացման միջոցով հասցեավորել, բայց ուրախությամբ նշեմ, որ կան մի շարք դեպքեր, որտեղ մենք լուրջ հաջողություններ գրանցել ենք այս առումով, կան մի շարք դեպքեր, որտեղ համարում եմ, որ դեռ անելիքը շատ-շատ է, եւ եթե դրանց հետ կապված առանձին խնդիրներ ձեզ հետաքրքրում են, դարձյալ ուրախ կլինեմ դրանց պատասխանելու։ Շնորհակալ եմ։